Վրաստանի քաղաքացին պարտավոր է էլեկտրոնային անձը հաստատող փաստաթուղթ ստանալ 14 տարին լրանալուց հետո 6 ամսվա ընթացքում։ Օրինական ներկայացուցչի ցանկության դեպքում 14 տարեկանից ցածր անձանց համար կարող է պատրաստվել Վրաստանի քաղաքացու էլեկտրոնային անձը հաստատող փաստաթուղթ։ Հարկ է նշել, որ անձը հաստատող էլեկտրոնային փաստաթղթի համապատասխան դաշտում տնօրինողը սկսած 9 տարեկանից պարտավոր է ստորագրել իր անձնական ստորագրությունը այն տեսքով, որը նա օգտագործում է գործնականում։ Էլեկտրոնային անձը հաստատող փաստաթուղթ ստանալու համար շահագրգիռ անձը պետք է դիմի Արդարադատության տան ցանկացած մասնաճյուղ։ Եթե նույնականացման քարտի պատրաստման հետ մեկտեղ ցանկանում եք գրանցվել կամ փոխել ձեր հասցեն, ապա պետք է կապվեք Արդարադատության տուն կամ Պետական ծառայությունների զարգացման գործակալության համապատասխան տարածքային գրասենյակ։ Անձը հաստատող էլեկտրոնային փաստաթուղթ տրվում է 18 տարեկանից ցածր անձանց համար 4 տարի ժամկետով, 18 տարեկանից բարձր անձանց համար 10 տարի ժամկետով։ Էլեկտրոնային նույնականացման քարտի վճարը 10 աշխատանքային օրվա ընթացքում 60 լարի է, 5 աշխատանքային օրը 80 լարի, 3 աշխատանքային օրը 100 լարի, 24 ժամը 120 լարի, նույն օրը 150 լարի։